Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը վերջապես տվեց շատերին հետաքրքրող հարցի պատասխանը, թե ինչպես եւ ինչ միջոցներով է ձեռք բերել հաղթանակ զբոսայգու հարևանությամբ գտնվող Գեղատեսիլ տունը, որտեղ ապրում է։ Գասպարյանը հայտնեց, որ այն նվեր է արտասահմանում բնակվող հարազատ մարդուց, ով առանձնատունը գնել է իր որդիների համար, հետո պարզել, որ վերջիններս Հայաստան տեղափոխվելու մտադրություն չունեն։ Իմ ծրագրերի մեջ այս տունը չի եղել երբեք, երբեք։ Հետո այդպես փոխանցվել է։ Ինչի դեպ նշված տունն անցնում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի շրջանակում քաղաքացիական վարույթով։ Ներկա պահին գործը քննվում է հակակոռուպցիոն դատարանում, իսկ նախկին ոստիկանապետն էլ մեղադրվում է հանցավոր ճանապարհով ստացած 2 միլիարդ դրամից ավելի գնահատվող գույքն օրինականացնելու մեջ։ Վլադիմիր Գասպարյանը հայտնեց, որ գործը քննել է դատավոր Արտուր Մկրտչյանը, ում ոստիկանապետ եղած տարիներին ինքն է աշխատանքից ազատել, իր իսկ ձևակերպմամբ վատ աշխատելու և քիթն ամենտեղ մտցնելու համար։ Դատում իբր դատնել են բան Աղասի Դանելյան իբր հաղթում։ Ամբիշապես ողոքարկում ենք վերաքնիչ դատարանը, գտնում ենք առաջադրյալ դատարանը, մեղմ ասած, բանը բեկանում է, և ամբիշապես Արտուր Մկրտչյանը գնում է թոշակի, չգիտեմ ինչի։ Անդրադառնալով քրեական գործում ներառված դրվագին դստեր աշխատանքի չհաճախելու փաստին, նախկին ոստիկանապետն ասաց, որ իր աղջիկը իրավաբանի կրթություն ունի, ժամանակին դատավոր դառնալու համար ստաժ է անհրաժեշտ եղել, ՓՍԱ-ի միջնորդությամբ ճիշտ է աշխատանքի անցել, բայց աշխատանքից հաճախ է բացակայել, վստահեցրեց, այդ մասին ինքը տեղյակ չի եղել։ Ես նույնիսկ գիտեմ իմ համար ինչ եմ այս առողջական վիճակին հասել, ներել եմ այն մարդկանց, ոնց արժեն ներել։ Ես նոր եմ հասկացել ազատվելուց հետո ներելու սահմանը, որից հետո դա մեղքի է վերածվում։ Սա է մեղքն է, որ ես պատիժս կրում եմ։ Անդրադառնալով քրեական գործի հաջորդ դրվագին, որ կինը ևս չի հաճախել աշխատանքի, Գասպարյանը ապատեղեկատվություն տարածողին սրիկա անվանեց ու հերքեց լուրի իսկությունը։ Տաթևիկ Աբրահամյան, ժամ լրատվական։